Նոյեմբերի 22-ի լրահոսն է ամփոփում 100 թվականը բարի երեկո, օրվա կարևորն ու հետաքրքիրը նախամառոտ։ Ծնունդով Իրանից հայաստանի քաղաքացիները իրավունք չունեն հայկական բանկերում փող պահել։ Ահազանգում է դաշնակցությունը, մասնագիտական պարզաբանումներ հայլուրի տաղավարում։ Ազգային ժողովը հաստատեց 2019-ի բյուջեի նախագիծը, 6-րդ գումարման խորհրդարանն ավարտում է աշխատանքը։ Հայաստանը փոխում է ՀԱՊԿ-ում մշտական և լիազոր ներկայացուցչին Վիկտոր Բիյագովը, Դավիթ Վիրաբյանի փոխարեն։ Վատ և լավ լուրեր ոստիկանապետից, գրպանահատությունը բնակարանային և մեքենաների գողությունն աճել է, քաղաքացիներն էլ ավելի շատ են դեպքերի մասին հաղորդում տալիս։ $160 միլիոն, Վանաձորը նորից ասֆալտապատելու համար, նախորդը երկրորդ օրից քանդվել է։ Հարուստներն ու աղքատները նույն չափով են հարկ վճարելու, կառավարության սոցիալական բևեռացման տանող տնտեսական քայլերը։ Արգենտինական հյուրընկալություն Էրդողանի համար չէ, Թուրքիայի նախագահին Բուենոս Այրեսում բողոքի ցույցերով կդիմավորեն։ Տեղին ժիլետներ, Փարիզից մինչև Հնդկական օվկիանոս, ֆրանսիացի պատգամավորին նոր հագուստը։ Թրամփը հրամայել է կրակել, Միացյալ Նահանգները կարող է սպանել ներգաղթյալներին։ Մշակույթի նախարարի պաշտոնակատարն ամփոփել է աշխատանքի կես տարին, Լիլիթ Մակունցը խոստովանում է, կարող է աշխատել նաև օրենսդիրում։ Մարդիկ են հավաքվում, գումարներ են հավաքում բարեգործության համար։ Եվ համահայկական փողերով 21-րդ անգամ։ Այսօր մեկնարկում է Հայաստանի համահայկական հիմնադրամի հեռուստամարաթոնը։ Իրանի դեմ Միացյալ Նահանգների սահմանած պատժամիջոցները նոր բարդություններ են առաջացրել ծնունդով Իրանից հայաստանի քաղաքացիների համար։ Այս մասին հայտարարություն է տարածել Հոյդա Հայաստանի Գերագույն Մարմինը։ Ըստ այդմ վերջին օրերին Հայաստանի մի շարք բանկեր պահանջում են վերոնշալ քաղաքացիներից փակել իրենց անձնական բանկային հաշիվները։ Արդյունքում այդ քաղաքացիները չեն կարող օգտվել բանկային ծառայություններից։ Հայաստանի կենտրոնական բանկը պարզաբանել է գլխավոր դրամատունը որևէ իրավական ակտով չի արգելում բանկերին սպասարկել իրանի քաղաքացիներին։ Հնարավոր է, ըստ կենտրոնական բանկի, հայաստանյան բանկերն ընդհարաչել են արտասահմանյան գործընկերների առաջարկին ձեռնպահ մնալ իրանի քաղաքացիներին սպասարկելուց։ Թեմայի շուրջ տաղավարում կզրուցենք տնտեսագետ Էլսի Կազիզյանի հետ, որը 17 տարի աշխատել է Անգլիայի բանկային համակարգում։ Բարի երեկո, Տիկին Ազիզյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Այս խնդրին դուք ինքներդ էլ եք բախվել բանկում, ինչպես հարցը լուծվեց։ Ուղղակի խնդիրը շատ փոքր միջատև էր, եւ բանկի աշխատակիցը ինձ ճանաչում էր։ Ուղղակի իր վերադասյալին ասաց, որ ես ճանաչում եմ այս անձին։ Խնդիրը փակվեց, այսինքն եթե չճանաչեր, երևի շատ քաշքշով հարցելուց ծանոթով։ Տիկին Ազիզյան, ինչ եք կարծում բանկերի այս պահանջը, արդյոք արդարացի է։ Գիտեք, հստակ չի բանկերի պահանջը, օրինական կամ ոչ օրինական է, որովհետև ոչ մեկ փաստաթուղթ մեջտեղ չկա։ Այսինքն բոլոր քաղաքացիները, որոնք դիմում են բանկին ինչ որ բացադրության համար կամ ինչ որ գրավոր ունենան, ինչ գրություն ունենան, բանկը հրաժարվում է այդ գրությունից, ասում է, որ միայն մեզի ասել են, որ այսպես պիտի լինի, այսինքն կարծում եմ իրենց համար էլ մի քիչ անսովոր է այս ընթացքը։ Բայց կենտրոնական բանկն ասում է, որ ինքը որևէ կերպ չի խոչընդոտել, այսինքն ազատ են առևտրային բանկերն այս հարցում։ Գիտեք, մի քիչ տարօրինակ թվա, որ բանկեր իրենք իրենց գլխու, այսպես ասած, ինչ որ որոշում կայացնեն իրենց հաճախորդների համար։ Ես վստահ եմ, որ բանկերը ուզում են իրենց հաճախորդներին պահեն, որովհետև վերջապես այդ բանկը հաճախորդներով է, որ գոյատևում է, այսպես ասած, եւ ցավալի կլինի, եթե կենտրոնական բանկը այդքան վերահասություն չունենա բանկային համակարգի վրա։ Այսինքն թողնի բանկերը իրենք իրենց որոշումները կայացնեն եւ այդպես առաջնորդվեն։ Բայց ինչ որ այնպես որ ասեցի, գրավոր ոչինչ չկա։ Ես կարծում եմ, որ
պարզապես սա մեծ թյուրիմացություն է, որը աշխատակիցները, որոնք բանկում աշխատում են, իրենք էլ լավատեղյակ չեն, որ ինչպես պիտի մոտենան, եւ ինչ որ փոխանցվել է իրենց, ուղղակի դա է։ Կարո՞ղ են ձեր ասացիցի ենթադրել, որ մեղքի ինչ որ բաժին ունի նաեւ Հայաստանի կենտրոնական բանկը այս իրավիճակի համար։ Իհարկե պիտի ունենա։ Այսինքն ես չեմ ուզում մտածել, որ Հայաստանի կենտրոնական բանկը այնքան վերահսություն չունի իր ընդհանուր կառույցի կամ ինչ որ բանկային համակարգի վրա, դա ահավոր բան պետք է, ահավոր է դա, այսինքն հնարավոր չի այդպես մի բան։ Տիկին Ազիզյան իմ գործընկերուհին խոսել է Իրանում ծնված Հայաստանի քաղաքացի Ալենուշ Բանդարյանի հետ, ով եւս այս խնդրին բախվել է, առաջարկում եմ լսել նրան եւ շարունակել մեր հարցազրույցը։ Մի քանի օր առաջ զանգարեցին, որ ինչ որ հաշիվ ունեք բանկում, եկեք ձեր հաշիվը մարեք։ Ասացին, հենց նույն օրը եկեք, բայց դե չեմ գնացեմ, տածեցի գուցե հարցը կպարզվի, կխոսվի։ Պիտի բանկ գնամ, տեսնեմ ինչ են ասում, այսինքն հարցը տեսնենք ինչումն է, ինչ է պատճառը, որտեվ քաղաքացի ենք արդեն, այսքան տարի Հայաստանում ապրում ենք եւ ինչու է ձե բան պիտի պատահի, տեսնենք ինչ ա ելում։ Հերոստատիտողին հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում ենք տնտեսագետ Էլսիկ Ազիզյանի հետ։ Տիկին Ազիզյան, այս առաջացած խառնաշփոթի մեղավորը ըստ ձեզ ով է։ Ես հստակ ասեմ, կենտրոնական բանկը։ Ինչու՞, որովհետև բանկերը աշխատում են կենտրոնական բանկի կառույցի բանը umbrella-ի տակ, անձրևանուն հովանու ներքո։ Եվ որևէ բանկ իրավունք չունի իր կողմից ինչ որ որոշումներ կայացնի, հատկապես ասել այսպես կարևոր, շատ կարևոր հարց, որ կանչում են, ասում են, որ եկեք ձեր գումարը վերցրեք կամ հաշիվը կարտը վերադարձրեք, եւ ինձ թվում է, որ հստակ կենտրոնական բանկը պիտի վերահսություն ունենա եւ ինքը պիտի հայտարարի ինչ որ որոշումներ կան, ինքը պիտի հայտարարի եւ բանկերը պիտի հետևեն։ Այսինքն ամեն բանկ իր կողմից չի կարող ինչ որ որոշում ընդունի եւ իր հաճախորդներին պարտադրի։ Ինչ է ենթադրում հաշիվների սառեցումը, հա, Իրանի քաղաքացիներ, ծնված քաղաքացիներ, ովքեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, կկարողանան արդյոք բանկերից հանել իրենց գումարները, թե ինչ որ քաշքշուկների մեջ են հայտնվելու։ Գիտեք, ինչքան ես լսել եմ եւ խոսել եմ տարբեր անձնավորությունների հետ, բոլորին ասում են, որ եկեք ձեր գումարները վերցրեք կամ վիզա քարտերը վերադարձրեք։ Պատահելա, որ գումարը ուղակի վերադարձրել են որպես կանխիկ գումար։ Հիմա երևակայեք մի հոգի 40 միլիոն ինչ որ գումար ունի բանկում, 40 միլիոնը դնում է իր տոպրակի մեջ, բանկից բանկ հայերտում, որ տեսնի որ մեկը պիտի ընդունեն, վերջում հասնում է իր տան պահարանի մեջ, պահելով, մտածելով, որ դա ավելի ապահով ձև է։ Գիտեք, սխալ, իմ կարծիքով դա սխալ է։ Սխալ է, որովհետև թյուրիմացություն կա, ընդհանրապես թյուրիմացություն կա։ Եթե աշխատակիցը չունի իր ձեռքի տակ գրավոր հրամանագիր, ինքը իրավունք չունի, որ սխալ կամ ճիշտ տեղեկություններ փոխածել հաճախորդին։ Իսկ կենտրոնական բանկը հստակ հրամանով պիտի ասի, որ իր հրամանը պիտի արձակի, ասի, որ այո, չենք սպասարկում եւ ոչ սպասարկում ենք։ Կենտրոնական բանկը եւս պետք է հստակություն մտցնի այս անդրադառնալիքում։ Գիտեք ինչ, ես բանկի համակարգների ուսումնասիրում ես երկու օր այս խնդիրների հետ վանկով, Անգլիայում լինելով ես ավելի շատ ճանոթ եմ Անգլիայի բանկին, երբ ես մտա Անգլիայի կենտրոնական բանկի կայքը, գտա մի ցանկ, որ շատ հետաքրքիր էր։ Ուրեմն Անգլիան հայտարարել է մի ցանկ, որոնք անձնավորություններ եւ ընկերություններ են, որ իրավունք ունեն Անգլիայի բանկում հաշիվ ունենալու։ Սա հստակ է։ Ես իմանում եմ, դա պատճառաբանություն թե ինչու։ Այո, իրենք իրենց ինչ-որ քաղաքական խնդիրների բերումով
որոշ մարդկանց, որոշ անձինց կամ որոշ ընկերություններին ինչ-որ սանկշնի տակ են դրել պատվամիջոցներին։ Պատվամիջոցը, բայց դա հայտարարված է, դա գաղտնի բան չի, դա գրավոր կա։ Տիկին Ազիզյան, հուսով ենք Սթյուրի մացությունը կենտրոնական բանկը կշտկի եւ Իրանում ծնված հայաստանի քաղաքացիները իրենց խնդիրը կլուծեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Հերոստատիտողին հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում ենք տնտեսագետ Էլիկ Ազիզյանի հետ։ Անդրադառնանք տնտեսական այլ հարցերի։ Եկամտահարկի համահարթեցման դեպքում բոլորը անկախ սոցիալական վիճակից նույն չափով հարկ կվճարեն։ Տնտեսագետ Սուրեն Պարտյանի մտահոգությունն է, իսկ երևույթը կհանգեցնի բևեռացման։ Քաղաքացիները նույն խնդրի առջև կկանգնեն, եթե 2 տարուց պարտադիր լինի այդ ID քարտերով առևտուր անելը։ Եկամտային հարկի համահարթեցումը սոցիալական բևեռացման կբերի։ Տնտեսագետ Սուրեն Պարսյանի հաշվարկները ցույց են տվել։ Հարուցները աղքատելու միջին խավը նույն չափով է հարկ վճարելու։ Կառավարությունը քննարկում է եկամտահարկի դրույքաչափը 28-ից դարձնել 23%։ Այս դեպքում պետբյուջե 50 միլիարդ դրամով ավելի քիչ փող կմտնի։ Տարբերություններ կներածնեն ապրանքները թանկացնելով։ Անարդար է այն, որ ավելացումը տեղի ունենում բոլորի հաշվին, ոչ թե հարուցների հաշվին։ Ուրիշի միջոցը ուրիշի լավություն ենք անում։ Պարտյանն ասում է, այս տարբերակով հնարավոր չէ ստվերն ամբողջապես դուրս բերել, ինչպես պեկն է մտադրվել։ Տնտեսագետը վստահ է կլինեն գործատուներ, ովքեր կթաքցնեն իրենց աշխատողների իրական եկամուտները։ Մենք ունենք պաշտոնական նույն կառավարության առանձին անդամների կոմից հնչած կարծիքներ, որ 40-50% ստվեր ունենք։ Եկեք գնանք մեր ստվերը հարկենք եւ ոչ թե իշտենք փոքր բիզնես, փոքր տնտեսվարողների դեմ տնային տնտեսությունների նկատմամբ ոչ անարդար հարկային քաղաքականություն ներդնենք։ Մենք համընդհանուր մոտեցում ենք անում։ Միգուցե եւ կորուստներ են ունենալու այդ մասով, բայց դրա էֆեկտը շատ քիչան համար։ Իմ կարծիքով դա գնահատված չի, այսինքն այդ դրա էֆեկտը ինչքան է։ Բևեռացումը ըստ Պարսյանի կառաջացնի նաև ID քարտով առևտուրը։ 2020 թվականից նույնականացման քարտ ունեցող 18-ից 65 տարեկանները կդառնան հարկատու։ ID քարտերը կդառնան կուտակային եւ դրանցով առևտուր անելիս քաղաքացուն կվերադարձվի առևտրի ծավալից տոկոսներ։ Պարսյանն այլ վտանգել է տեսնում, որ նահարվում է անձնական տվյալների գաղտնիությունը։ Այս համակարգի շահելու են բարձր եկամուտ ունեցող անձի։ Ոչ միայն եկամուտն է ֆիքսում, նաև ID քարտով տարբեր տեղեկատվական բազաներում նստած են անձանց մասին տվյալներ։ Հիմա ով է երաշխավորը, որ դրանք փոխկապակցված չեն եւ մեկ աղբյուրից այսպես հնարավոր տվյալ անձի մասին ամբողջական ինֆորմացիան հավաքագրել։ Սա կարծում եմ սխալ մոտեցում է։ Ինձ թվում է պետք է, թե ես առևտուր եմ անում եւ ID քարտով եմ անում, իհարկե իմ եկամուտները լրիվ վերևում ատակ ծնելու ոչինչ չունեն։ ID քարտով առևտուր անելու դեպքում, ասում է Պարսյանը, լրացուցիչ ծախսի տակ ընկնելու են տնտեսվարողները։ Քարտը կարդացող սարք պետք է ունենան։ Վանուհի Ավաքյան, Արման Թովմասյան, Հայլուր։ Ազգային ժողովը հաստատեց հաջորդ տարվա բյուջեի նախագիծը։ Կողմ քվեարկեց 66-4 զերնպահ 2 պատգամավոր։ Դեմ քվեարկած Էդուարդ Շարմազանովի կարծիքով 2019-ին հետ ընթաց ապահովող բյուջե է։ Աշոտյանի խոսքով ֆլեշմոբին միացան նաև ինքն ու Արփինե Հովանիսյանը։ Պատմում է Կարինե Մանգասարյանը։ Առաջին փոխվարչապետի պաշտոնակատարը համբերատար սպասեց, մինչև ազգային ժողովի քարտուղարությունը պարզի, կարող է նա քվեարկությունից առաջ ելույթ ունենալ, թե ոչ։ Քվեարկությունը միայն վարչապետը կամ նրա հանձնարարությամբ փոխվարչապետներից մեկը։ Ես խնդրեմ, պարոն Միրզոյան։ Իսկ Միրզոյան ուզում էր հակադարձել պատգամավոր Արմեն Աշոտյանին։ Նա կառավարությանը հիշեցրել էր, որ մերժել են իր առաջարկը, որով վարչապետին սպասարկող ինքնաթիռից եւ ուղաթիռից օգտվելու այլ անձանց կարգը ոչ թե վարչապետը սահմանի, այլ կառավարությունը։ Ըստ Աշոտյանի, տեղեկությունը նաեւ հրապարակային պետք է դառնա։ Հարկ չկա ուղղակի փորձել կառավարության ավելի հաշվետու եւ թափանցիկ դարձնել, որովհետեւ կառավարությունը անհամեմատ շատ ավելի հաշվետու եւ թափանցիկ է, քան օրինակ 6-7 ամիս առաջ։ Ես սա ձեզ վստահեցնում եմ։ Կառավարության հետ հաշիվները պարզելու Աշոտյանի առիթը Բաղրամյան 26-ը Հայաստանի նախագահին վերադարձնելու մասին որոշումներ։ Եթե կառավարությունը սահմանի կարգը ոչ թե վարչապետը, դա կխախտի օպերատիվությունը, որտեղ բազմաթիվ օպերատիվ հարցեր կան, այն դեպքում, որ կառավարության որոշումներով սահմանվում են շատ ավելի կարևոր հարցեր, քան ինքնաթիռի կամ ուղաթիռի օգտագործումն է։ Աշոտյանը դժգոհ էր նաև 2019 թվականի պետական բյուջեից։ Քվեարկությունից առաջ միացավ դժգոհների ֆլեշմոբին։ Դեմ եմ քվեարկելու, արտահայտելով այն մարդկանց կարծիքը, որոնք հիասթափվել են
ժամանակին տրված եւ չկատարված խոստումներով։ Հանրապետական խմբակցությունից դեմ քվեարկելու մասին հայտարարեցին նաեւ ազգային ժողովի փոխնախագահներ Էդուարդ Շարմազանովը եւ Արփինե Հովանիսյանը։ Ոչ թե 100% ով խոստումների կատարման, այլ չկատարման բյուջե, հետեւաբար ես եւս դեմ եմ քվեարկելու Հայաստանի Հանրապետության 2019 թվականի պետական բյուջեի նախագծին։ Քվեարկությունից առաջ հանրապետական խմբակցության ղեկավարը ասաց, պատգամավորները ազատ են քվեարկելիս, բայց հիշեցրեց, որոշել են կողմ քվեարկել։ 2019-ի գլխավոր ֆինանսական փաստաթուղթը ընդունվեց 66 կողմ, 4 դեմ, 2 ձեռ ընպահ ձայներով։ Աշոտյանը թեև դեմ էր, բայց հատուկ շնորհավորեց գլխավոր ֆինանսիստ Ատոմ Ջանջուղազյանին բյուջեի ընդունման համար։ Եթե կառավարությունը արտահերտնից չհրավիրի, 6-րդ գումարման խորհրդարանի պատգամավորները նիստերի դահլիճում վերջին անգամ էին հավաքվել։ Հերթականը դեկտեմբերի 4-ին է, բայց պատգամավորները արդեն թուղթ են ստորագրել, որ եթե չգան, հարգելի կստանան, իսկ եթե գան ու ելույթ ունենան ամբիոնից, կդիտարկվի անօրինական քարոշություն։ Կարենե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։ Իշխանություն ընդդիմություն բանավեճը խորհրդարանի դահլիճից դուրս է շարունակվել։ Ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը ասել է, որ իշխանությունը փորձում է ամեն ինչ անել, որ իրենք չլինեն նոր պարլամենտում։ Ուզում եմ հիասթափեցնել, ասեմ, որ մենք լինելու ենք այս պարլամենտում, որովհետև մենք ունենք բազմաթիվ աջակիցներ եւ դրանում կհամոզվեք դեկտեմբերի 9-ի երեկոյան, ասել է Շարմազանովը։ Նա կրկին խոսել է իշխանությունների տված եւ չկատարած խոստումների մասին, անդրադարձել հատկապես հակակոռուպցիոն պայքարին։ Հնարավոր է համատարած կոռուպցիա առանց նախագահի վերահսկողական ծառայության եւ հարկային ծառայության։ Հնարավոր է համատարած կոռուպցիա առանց ԱԱՑ-ի։ Հնարավոր է համատարած կոռուպցիա առանց ոստիկանության։ Հնարավոր չի, չէ՞։ Եթե մի պետությունում կա ալան, թալան ու համատարած, ուրեմն այդ մարմինները պետք է թաթախված լինեն այդ կոռուպցիոն սկանդալների մեջ։ ԱԱՑ-ի պետ նշանակել է շատ հարգելի Արտուր Վանեցյանին, շատ էլ լավ արել, բայց Արտուր Վանեցյանը երկրորդական մարդ չի եղել, եղել է Երևանի ԱԱՑ պետի տեղակալը։ Ուրեմն եթե Արտուր Վանեցյանը չի եղել կոռուպցիոն սկանդալի մեջ, ուրեմն առնված են Երևանի ազգային անվտանգության ծառայությունը կոռուպցիոն սկանդալների մեջ չի եղել։ Չորրորդը, ուտեն շահունակեմ, Հունան Պողոսյան, ոստիկանության առաջին տեղակալ պետի։ Եթե Հունան Պողոսյանին դու նշանակում ես նախաբան, մարզպետ, ուրեմն դու ընդունում ես, որ ոստիկանությունում համատարած թալան չի եղել։ Իշխան խելքի գլխին էլ կադրեր ունի Միքայելոս, այդ հենա մեր իշխանությունից են եկել։ Մեկը ձողն է մեկնաբանում, մեկը փայտիկն է մեկնաբանում, ես կարծում եմ իրանք բանը, այդ նույն բանի մեջ, ոչաբանության մեջ իրենք շատ ու շատ ասելիք ունենան մեր ժողովրդի։ Ժիրայսե Ֆիլյանին Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն կտրվի։ Անհրաժեշտ բոլոր փաստաթղթերը ստորագրել է վարչապետի պաշտոնակատարը։ Նիկոլ Փաշինյանը հայտնել է, որ Ֆիլյանի քաղաքացիությունը դե յուրե ուժի մեջ կմտնի, երբ Հայաստանի նախագահը ստորագրի հրամանագիրը։ Մինչև դեկտեմբերի 5-ը կլինեն նոր զինգրկուիկներ, որտեղ կնշվի մարտական հերթապահության մասնակցության օրերի մասին տեղեկություն։ Կառավարության այսօրվանից տում հայտարարել է պաշտպանության փոխնախարարը։ Ապրիլյան պատերազմի մասնակից տղաները կառավարությունից 3 պահանջում էին մարտական գործողությունների մասնակցելու փաստը կնիքով ամրագրել իրենց զինգրկուիկներում։ Փոխնախարար Բալայանն ասել է, որ մարտական գործողությունների մասնակից նշվել չի կարող, քանի որ դրա համար պետք է 3 ամիս զինվորը մասնակցած լինի մարտերի։ Փոխարենը ապրիլյանի տղաների զինգրկույքներում կնշվի այն ձևը, ինչ կա քարորիայի մյուս մասնակիցների զինգրկույքներում։ Ապրիլյան պատերազմի զինծառայողների մի մասի գրքույկում ինչ է գրված, որ մյուս մասի գրքույկում գրած չի։ Գրած է մարտական գործողությունների, գրած է մարտերի մասնակցություն, մարտերի մասնակցություն կամ մարտական հերթապահություն։ Զինգրկույքի նոր էջի մեջ հստակ սահմանել ենք, այնտեղ գրել, որ այսինչ օրից այսինչ օրը մասնակցել է եղել է մարտական հերթապահության, ինչպես նաև մասնակցել է մարտերին։ Ռուսաստանից չեն խոչընդոտում մարտի 1-ի բացահայտմանը, կարծում է ոստիկանապետը։ Այդ գործով հետախուզվող քննիչին Բենբանի ընդարկելու գործընթացը շարունակվում է։ Օսիպյանը խոսել է նաև հանցագործությունների թվի աճից, հանգստացրել մտահոգվելու առիթ չկա։ Ոստիկանապետին լսել է Թերեզա Գադաևչյանը։ Մարտի 1-ի գործով ապացույցները կեղծելու համար մեղադրվող քննիչ Վահագն Հարությունյանը դեռևս ազատության մեջ է։ Տեղը հայտնի է, Ռուսաստանում է։ Ինչու չեն բռնում։ Մեր գործընկերների հետ այս պահին էլ սերտ համագործակցում են։ Միքայել Հարությունյանին էլ Ռուսաստանից հնարավոր չեղավ բերել։ Արդյոք ռուս իրավապահների կողմից միտում կա խոչընդոտել մարտի 1-ի բացահայտմանը։ Չէ, ոչ, միտում չեմ տեսնում, ուրիշ ձև չեմ կարող պատասխանել, քանի որ ես ապակա քաղաքականացված առույսով ոչ թե։ Դեպքում ինչպես կբացատրեք այդ հանգամանքը։ Չեմ կարող
ասում, սա միգուցե ուղղակի ընդամենը զուգադիպություն։ Ամիսներ առաջ ոստիկանությունը հայտնեց, որ գիտի որտեղ է Սերժ Սարգսյանի եղբորորդին Նարեկ Սարգսյանը, բայց հետքը կարծես կորցրել են, ով է մեղավոր։ Ես հիմա էլ եմ հայտարարում, շուտ թե ուշ ինքը հայտնաբերվում է։ Համաներումից հետո հանցագործությունների թիվն աճել է։ Մեքենաների, բնակարանների գողություն, գրպանահատություն, վիճակագրությունն է վկայում։ Ոստիկանապետը մասամբ է համաձայն սրա հետ։ Հարցագործությունների ճիշտ աճ գոյություն ունի, բայց դա այնպես ինչի որ ռիսկային լինի, այնպես ինչի որ մտահոգի մեզ բոլորիս, ձեզ, մեր հանրությանը եւ կապչունի համաներման հետ։ Ոչ թե հանցագործություններն են ավելացել, այլ դրանց մասին հաղորդումները, ինչը ըստ ոստիկանապետի նշանակում է, որ քաղաքացին սկսել է վստահել իրենց։ Բացի այդ, ոստիկանությունն էլ այլևս չի թաքցնում դեպքերը։ Ուզում եք ես ձեզ եկող ամիս ցուցանիշներ ներկայացնեմ, որ դուք բոլոր թիանակ ասիք, այս ինչ լավ աշխատում ոստիկանությունը։ Ես ստեմ ձեզ, ստեմ ինձ, ստեմ ամբողջ հանրությանը։ Մենք պարզ թափանցիկ ենք աշխատում։ Հիմա ես ձեզ օրինակ բերեցի, հարգելի, ես ձեզ օրինակ բերեցի, թե ոնց է դա լինում։ 4 օրից Քարոզ Արշավ է։ Վալերի Օսիպյանն ասում է, իրենք պատրաստ են վերահսկել ու կաշկանդված չեն կաշարկ տվող ու վերցնող որևէ ձեռք բռնելու հարցում։ Ես Օսիպյանս կաշկանդված չեմ որևէ մեկից, ով ուզում է լինի։ Կա խախտում, պատասխանատվության կենթարկվի։ Վստահեցնում եմ ձեզ։ Անկախ Հունան Պողոսյանից։ Հարգելի՛ս, ես որևէ մեկ, ես անուն չեմ տալի, որևէ մեկից երկիր մոլորակի վրա ես կաշկանդված չեմ։ Օսիպյանը վստահեցնում է, պատրաստ են նաև պահպանել յուրաքանչյուր քաղաքական ուժի ներկայացուցչի անվտանգությունը։ Տերեզա Կադայևչյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։ Հանուն սոցիալական արդարության կուսակցությունը կառավարության դիմաց պահանջում էր, որ Հայաստանում օրենքով արգելվի անչափահասների շրջանում նույնասեռականության քարոզը։ Թեման արդիական են համարում, քանի որ բազմաթիվ տեղերում տեսնում են նույնասեռականություն քարոզող պաստառներ և տեսաձայնագրություններ։ Կուսակցության փոխնախագահ Ծովինար Կոստանյանի խոսքով այս խնդիրը վտանգավոր է հայկական արժեքների ու հասարակության համար։ Ծեծել ջարդելու կարիք չկա, առաջարկում են որպես ժողովրդավարի երկիր, որը հարգում է մարդու իրավունքները, օրենքով արգելել սեռական փոկրամասնությունների քարոշչությունը։ Հայաստանի Հանրապետության հասարակության բացառապես մեծամասնությունը դեմ է այսպիսի քարոշչությանը եւ ինչքան շատանալու են նմանատիպ գործոններ, ակցիաներ, փորձելու են ԼԳԲԹ ֆորումներ կազմակերպել Հայաստանում, այնքան շատ են լինելու այդ ագրեսիան եւ մեզ պետք է օրենքը, որը կկարգավորի այս դաշտը։ Վարչապետի պաշտոնակատարը հանձնարարել է ստեղծել աշխատանքային խումբ, որը ոռոգման սեզոնին, ամռանը կհետևի ոռոգման ողջ շղթային։ Հեկերի աշխատանքից սկսած մինչև կորուստներ ու մոնիթորինգ պետք է վերահսկել, ասում է Նիկոլ Փաշինյանը։ Նա հետաքրքրվում է Արտաշատի ջրօգտագործողների ընկերությունում հարուցված քրեական գործով։ Հիշեցնել վերահսկողականը բացահայտել էր, որ նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի ընտանիքին պատկանող ջերմոցներն ու խաղողի այգիները ոռոգվել էին ապօրինի ջրամիացումներով։ Այստեղ ոչ միայն ջրագողության մասին է խոսքը, այլ նաև քյուղացիներից վերցրել են բաները, վարձավճարները եւ ուղղակի մուտք չեն արել պետբյուջե, այսինքն տարբեր տեսակի խախտումների յուրացումների մասին է խոսքը։ Այդ բոլորը վերջում ասում են կորուստ, էլի դրան, չէ՞։ Կորուստ, 80% կորուստ։ Վանաձորի մի շարք փողոցներ նորից կասֆալտապատվեն։ Նախորդն այնքան անորակ էր, որ բնակիչներն ասֆալտապատման երկրորդ օրն արդեն տեսել են, ինչպես են փողոցները քանդվում։ Խախտումը հայտնաբերել է քաղաքապետարանի վերահսկողական մարմինը։ 11 փողոցի համար 160 միլիոն դրամ էին ծախսել։ Վանաձորի փողոցները այս տարի արդեն երկրորդ անգամ են ասֆալտապատում։ Մարզպետարանի փողոցների կապիտալ վերանորոգման 2018-ի ծրագրում 11 փողոց են ներառել, 160 միլիոն դրամ է հատկացվել։ Մի քանի փողոց ասֆալտելուց հետո աշխատանքները դադարեցվել են։ Մրցույթը շահած Full Trans ընկերությունը իրեն չի արդարացրել։ Ասֆալտապատում կատարելուց հետո պարզվեց, որ ասֆալտի հետ կապված խնդիր կա, որակի հետ կապված, որովհետև ընդամենը մի քանի օրից սկսվեց ասֆալտը քանդվել։ Տեխնիկական հսկողություն իրականացնողն ու մարզպետարանը թե գրավոր, թե մանավոր զգուշացրել են։ Փոփոխություն չի եղել, պայմանագիրը չեղարկել են, ճանապարհները այլ ընկերության են վստահել։ Սուարդի իտալական ասֆալտապատող ընկերությունը 15 օր ժամանակ է խնդրել գործընկերոջ սխալներն ուղղելու համար։ Այ հիմի որ գալիս են, հիմի նորմալ է, ոչ թե լավ է, այլ նորմալ է, ես կբռնի, ես կլի։
իսկ առաջինն ինչ եղավ, ող լուր գնաց։ Ասֆալտապատման համար եղանակը հարմար է, պայմանագրով 3 տարվա երաշխիք են տվել, աշխատողները թերահավատ են։ Կապրեն գտենակ, չի դիմանա։ Ասում են, եթե նորանշանակ մարսպետին չնիմեին, խնդիրը չէ լուծվի։ Ճարտարապետը պննում է, խնդիրը համատեղ են լուծել։ Անահիտ Հովանեսյան, Այլուր։ Դեսպանների հետ կանչումը և նշանակումը բնականոն և շարունակական գործընթաց է։ Անդրադառնալով Հապկի հայաստանյան մշտական ներկայացուցչի հետ կանչելուն, ասել է արտաքին գործերի նախարարի մամուլի խոսնակը։ Հիշեցնեմ, նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով հետ է կանչվել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում հայաստանի մշտական և լիազոր ներկայացուցիչ Դավիթ Վիրաբյանը։ Նա այդ պաշտոնին էր 2015 թվականից։ Մեկ այլ հրամանագրով Հապկում հայաստանի մշտական և լիազոր ներկայացուցիչ է նշանակվել Վիկտոր Բիագ Gova. Մոսկվան կողմից ունի ցանկացած պայմանավորվածություն Երևանի եւ Բաքվի միջեւ, որն ուղված կլինի Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը, բայց կողմերը պետք է ինքնուրույն պայմանավորվեն։ Հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, անդրադառնալով Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ գերիների փոխանակման վերաբերյալ առաջարկին։ Այս պահին Ադրբեջանում Հայաստանի 3 քաղաքացի գերության մեջ է, հայկական կողմում Ադրբեջանի 3 քաղաքացի կա, որոնք բոլորն էլ դիվերսանտներ են։ Թուրքիայի նախագահի այցի դեմ Արգենտինայում բողոքի ցույցեր են անելու Արգենտինա հայ կազմակերպությունները։ Ռեջեպ Էրդողանը Բուենոս Այրեսում կլինի մասնակցելու մեծ 20-յակի գագաթնաժողովին։ Բողոքի ցույցերն Էրդողանի վարչակազմի դեմ են, որը շղթում է հայոց ցեղասպանությունը եւ փակ է պահում Հայաստանի հետ սահմանը։ Արգենտինա հայրը Բուենոս Այրեսի փողոցներում կբարձրաձայնեն նաեւ քրդերի դեմ հետապնդումների խնդիրը։ Ինչպես գիտեք, Էրդողանը չի սիրում արտասահմանյան այցերի ժամանակ տեսնել իր դեմ բողոքները։ Դա երևաց նաեւ անցյալ տարվա մայիսին, երբ նրա թիկնապահները Վաշինգտոնի կենտրոնում ծեծեցին հայ ցուցարարներին։ Բենզինի գնի դեմ բողոքողների թիվն աճել է։ Դեղին ժիլետներ հայտնի շարժման մասնակիցները շաբաթ օրը պատրաստվում են կատվածը հարանել Փարիզը։ Ակցիայի մասնակիցներին աջակցում են նաև խորհրդարանից։ Պատգամավորներից մեկը հենց այդ հագուստով է եկել նիստին։ Վարդան Հովսեփյանն է պատմում։ Ֆրանսիայում դեղին ժիլետների ակցիաների աշխարհագրությունը ընդլայնվում է։ Վառելիքի գնի աճի դեմ բողոքները հասել են նաև Հնդկական օվկիանոսում գտնվող եւ Ֆրանսիային պատկանող Ռեյունիոն կղզի։ Այստեղ իրավիճակն այնքան է սրվել, որ տեղի իշխանությունը ստիպված պարետային ժամ է հայտարարել։ Ֆրանսիայի նախագահն էլ զգուշացրել է, որ պարետային ժամ սպառնում է բոլոր այն քաղաքներին եւ բնակավայրերին, որտեղ հասարակական կարգին վտանգ կսպառնա։ Ես համապատասխան նախարարություններին և գերատեսչություններին կոչ եմ արել կոշտ լինել, քանի որ անկարգությունները և քաոսն անընդունելի են։ Դեղին ժիլետները ոչ միայն փողոցներում են։ Ազգային ժողովի պատգամավորներից Ժան Լասալը նիստի էր եկել նույն հագուստով։ Պատգամավորների բուրըն արձագանքից հետո խորհրդարանի աշխատանքը կարճ ժամանակով ընդհատվեց։ Ցուցարարներն ամեն դեպքում չեն պատրաստվում զիջել։ Նրանց իր աջակցությունն է հայտնել Ֆրանսիայի խոշորագույն արմիություններից մեկը։ Շաբաթ օրը դեղին ժիլետները խոստացել են կաթվածահար անել մայրաքաղաք Փարիզը։ Իշխանությունն էլ իր հերթին զգուշացրել է՝ թույլ չեն տալու։ Վարդան Հովսեփյան, Այլուր։ Մեկ ժամից Լոս Անջելոսում կմեկնարկի Հայաստան համահայկական հիմնադրամի 21-րդ հեռուստամարաթոնը։ Արարենք միասին կարգախոսով աշխարհի հայերը 12 ժամյա դրամահավաքի ընթացքում նվիրատվություններ կանեն օգնելու Հայաստանում ենթակառուցվածքների զարգացմանը, Արցախում արևային վահանակների տեղադրմանն ու խորքային հորերի կառուցմանը։ Թե ինչ գործեր են արվել Արցախում համահայկական փողերով, ձեզ կպատմի 9 տարեկան Մարտինը Ստեփանակերտից։ Հիմնադրամը մարդիկ են հավաքվում, գումարներ են հավաքում բարեգործության համար։ Արցախը մենակ չի կարող այդքան անել, բոլոր մարդիկ պիտի համախմբվեն, ճանապարհներ, մանկապարտեզներ, դպրոցներ ու այլն շատ ուրիշ բաներ կառուցելու համար։ Ես ինքս սովորում եմ հիմնադրամով կառուցած դպրոցում։ Բարեգործություն դա սրտից բխող բան է։ Չի կարելի մարդուն ստիպել ասել փող տուր, փող տուր։ Մարդը ինքը պիտի մտածի, թե փող տա, թե ոչ։ Նա ով մտածում է, ով ուզում է, որ մեր քաղաքը հետագայում գեղեցիկ լինի, պիտի գումարներ տա։ Մեծ փոքր դա կարևոր չէ, կարևորը պիտի տա։ Եվ ես ուրախ եմ, որ այդպիսի հայեր կան շատ աշխարհում, շատ։ Այս լուրերով էլ առանձնացավ նոյեմբերի 22-ը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։